Մանավանդ այս վերջի զարգացումներ աշխարհակահաղաղակական, որին հետևում եմ, այո, մենք Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը երեք բաց տեքստով հայտարարեց. Արևմուտքի առաջարկները չեն բխում Արցախի շահերից, եւ միակ հույսը Ռուսաստանն է, ասում է քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը։ Դա մեծ հաշվով հայտնի է գրեթե բոլորին, հիմա նա դրա մասին խոսում է արդեն բաց տեքստով։ Երեք Արցախի հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Հարությունյանը խոսեց իր ձևակերպմամբ դառը ճշմարտության մասին, Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում միջազգային խաղացողների առաջարկներն Արցախի օգտին չեն։ Արցախյան խնդիրը ստորադասում են եւ բաց պետք է ասենք մեր հասարակությանը, այդքան էլ նպաստավոր առաջարկություններ չեն ներկայացնում, բայց դա չի խանգարում ես իրացնելու մեր ՄԱԿ-ի կանոնադրության համապատասխան ազգերի ինքնորոշման այդ կարևոր նորմը եւ մեր պայքարը լինելու այդ նորմի շրջանակներում։ Եվրամիության, Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի օրակարգում Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագիրն է, ասաց Հարությունյանը, Արցախի հարցը ստորադասված է, կոնկրետ ինչ են առաջարկում, Արցախն Ադրբեջանի կազմում, Հարությունյանը չմանրամասնեց։ Արցախային ինքնորոշման իրավունքը չի կարող ստորադասվել կամ այդ պայմանագիրը չի կարող խոչընդոտել մեր պայքարը։ Թե ինչպես է պայքարում Արայիկ Հարությունյանը, տեսել ենք թե պատերազմից առաջ, թե հետո, քննադատում է վաղվա Արցախ կուսակցության նախագահ Տիգրան Պետրոսյանը։ Աղավնոյի համար էլ էր Հարությունյանը խոստանում պայքարել, երկու ամսից անցավ Ադրբեջանին։ Միջ պատերազմն էլ, պատերազմի ժամանակ էլ, հետ պատերազմյան շրջանում էլ նա պահվածքը որևէ բան չի ներշնչում, վստահություն չի ներշնչում, և ես հավստացնում եմ, որ հանրության մեծամասնությունը չի հավատում նրան։ Տիգրան Պետրոսյանը, որ 55 օր նստացույց է անում Ստեփանակերտում ու պահանջում կառավարությունում փոփոխություններ, հիասթափված է Արայիկ Հարությունյանի հարցազրույցից։ Նա ոչ մի լուծում չառաջարկեց, հանրությունը մի քանի ամիս է լսում է, որ Արցախին ոչ մի լավ բան չի սպասվում։ Անորոշություն է տիրում տոտալ, և այդ հարցազրույցը Արայիկ Հարությունյանի ավելի շատ հարցեր առաջացրեց, քան պատասխաններ էլի։ Խաղաղության օրակարգն ակտիվորեն առաջմղող Հայաստանը վերջին ամիսներին չի հիշատակում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի և կարգավիճակի հարցը։ Փոխարենը խոսում է Բաքու Ստեփանակերտ քննարկման միջազգային մեխանիզմների մասին, Ադրբեջանը կտրուկ մերժում է։ Անկախ այս ամենից Արայիկ Հարությունյանը խոստանում է ինքնորոշման իրավունքի օրակարգից չշեղվել, Արցախի ապագան առանց Ռուսաստանի չի պատկերացնում։ Ընդհանուր առմամբ Արցախի ապագան առանց Ռուսաստանի դաշնության ներկայության որպես խաղաղապահ զորակազմ, թե այլ առաքելություն ես չեմ պատկերացնում։ Արդեն պարզ, որքան էլ դառը լինի ճշմարտությունը, պետք է դրա մասին խոսել պարզ, հնարավոր ելքերը քննարկել ու մարդկանց պատրաստել տարբեր զարգացումների, ինչը չի անում Արայիկ Հարությունյանը։ Կարծում է Հայաստանի խորհրդարանի պատգամավոր Տիգրան Աբրահամյանը, որ հաճախ է լինում Արցախում։ Եվ այս պարագայում բնական է, որ անալիքը մնում է Արցախին և Սփյուռքում և Հայաստանում բոլոր այն կազմակերպություններին, դերակատարներին, ովքեր հասկանում և գիտակցում են, թե ինչ կլինի, եթե մենք Արցախը կորցնենք։ Ղարաբաղում խաղաղապահ զորակազմ տեղակայեց Ռուսաստանին, պետք է ապավինել անվտանգության երաշխիքներ ստանալու համար, բայց Արցախն ու Հայաստանն էլ անելիք ունեն, ասում է ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության պատգամավորը։ Կարծում է այդ անելիքը երկու տեղում էլ հնարավոր կլինի իշխանության փոփոխությամբ։ Ի վերջո միջազգային դերակատարների օրակարգը ըստ նրա փոխվեց, Արցախը ստորադասվեց Փաշինյանի ու Հարությունյանի քաղաքականության հետևանքով։ Ինչպես տասվեց, որ մեկ տասնամյակից ավելի նույն միջազգային դերակատարների համար Արցախի հարցը քննարկվում էր ինքնորոշման իրավունքի իրացման պայմաններում, գոնե մինչև 2018 թվականը, եւ ինչ եղավ, որ 2018 թվականից հետո Հայաստան տեղ ունեցած հայտնի քաղաքական իրադարձությունից հետո միջազգային նույն դերակատարները սկսել են Արցախի հարցին նայել այլ դիտանկյունից, որտեղ այստեղ ռեալ պատասխանատվության խնդիր է առաջանում։ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակությունը մի քանի օր Հայաստանում էր, հանդիպեցին վարչապետին, ազգային ժողովի նախագահին ու անվտանգության խորհրդի քարտուղարին։ Այդ հանդիպումներից ու քննարկումներից հետո Արցախի ղեկավարը պատմեց դառը ճշմարտության մասին։